Պան Արշակյան, առաջին անդրադառնանք Լուկաշենկոյի հայտարարություններին, ըստ էության դրանց ինչ գնահատական կտակ, որովհետև կարծես թե Բելարուսի նախագահը խոսում է Հայաստանի այսպես ասած պետականության գործի մասին, ինչ խոսում է միութենական երկիր դարձնելու մասին, այդպիսի գնահատականներ։ Նման հարց չի քննարկվում եւ ճիշտ ասած ընդհանրապես տարբեր գնահատականներ այսօր արդեն իսկ հնչել են գաված այդ հայտարարությունների հետ, մենք բազմիցս լսել ենք նման հայտարարություններ, բայց դա որևէ կերպ ես ցանկանում եմ այստեղ շեշտել, որ հայ եւ բելարուս ժողովուրդները եղբայրական ժողովուրդներ են եւ մենք շատ սերտ բարեկամական կապեր ունեն եւ որևէ հայտարարություն չի կարող ազդել այդ ժողովուրդների բարեկամության վրա, այստեղ որևէ մեկնաբանելու առիթ չեմ տեսնում, որովհետեւ բազմաթիվ մեկնաբանություններ տարբեր ժամանակահատվածներում եղել են։ Հանդիմությունը կարծում եմ, պարոն Աշակյան, որ պետք է երկրի ղեկավարի մակարդակով արձագանք լինի, ոչ թե անհատ պատգամավորներ ամբյոնից կարճ ելույթներով արձագանքեն։ Կարծում եմ հանդիմությունը բազմաթիվ այլ հարցեր ունի, որոնցով կարող է զբաղվել։ Հիմա նորմալ է, որ ասում է Հայաստանում է պետք այդ երկիրը ուզի չուզի փախչելու տեղ չունի, պետք է միութենական պետության մեջ մտնի։ Ես չեմ ցանկանում նման հայտարարություններին արձագանքել։ Տարբեր ժամանակներում տարբեր նման արտահայտություններ կամ դրան նման ող արտահայտություններ եղել են իրենց ներքաղաքական երկրին վերաբերող հարցերի շուրջ հնչող հայտարարություններ են, մեզ որևէ կերպ նման հարցեր չեն քննարկվում Հայաստանում։ Երբ Ադրբեջանի նախագահն է նման հայտարարություններ անում, սովորաբար ասվում է, որ չունենք դիվանագիտական հարաբերություններ, պետք չէ հայտարարությունների վրա կենտրոնանալ։ Բելարուսը ամեն դեպքում ԱՊՀ անդամ է, մենք ԵԱՏՄ-ում համագործակցում ենք, բարեկամ երկրի մասին է խոսքը եւ բարեկամ երկրի ղեկավարը նման հայտարարություններ անելով ինչ է ուզում հասկանալ։ Դուք այսօր արտգործ նախարարության հայտարարությունը կարդացել եք մեկնաբանությունը չի կարող տարբերվել արտգործ նախարարության մեկնաբանությունից։ Այդ մեկ նախադասություն արտգործ նախարարության կարծում եք պատշաճ արձագանքեր այդ կոշտ կոպիտ արտահայտություններին Լուկաշենկոյի։ Նա չեմ կարող մեկնաբանել, իհարկե պատշաճ է, եթե արտգործ նախարարությունը որևէ մեկնաբանություն անում, ուրեմն պատշաճ է, ուրեմն այդպես է որոշումը։ Մենք ինչ կանգնած ենք դրա մասին ենք խոսում եւ իմ տեսակետը նույնպես հայտնեցի։ Պարոն Արշակյան, քննարկվում է արդյոք, որ Հայաստանը պետք է միութենական պետության մաս կազմի եւ ընդդիմությունն էլ չի բացառում, որ գուցե կուլիսային ինչ որ հարցեր կան, որոնց մասին հանրությանը չի տեղեկացվում եւ հենց դրա համար է Լուկաշենկոն նման արտահայտություններ է անում։ Վերջին հարցներ պատասխանեմ, ոչ նման քննարկումներ չկան, շնորհակալություն։